Տաթևիկ Ադումյան, Ավո Ադամյան հերոստատեսային զույգը բազմիցս քննարկվել է հասարակության կողմից։ Քննարկվել է նաև Ավոյի կնոջ և Տաթևիկի ամուսնու վերաբերմունքը էկրանային զույգի կերտած կերպարների վերաբերյալ։ Հանրությունը կասկածում էր, արդյոք նրանց կողակիցները չեն խանդում։ Եվ ահա այսօր Տաթևիկ Նիրեջում յուրօրինակ կերպով շնորհավորել է Ավո Ադամյանի ծննդյան օրը։ «Ինձ համար շատ թանկ ու կարևոր մարդ, բարով ես ծնվել»,» գրել է Տաթևիկը և բարեմաղթանքներ ուղել վերջինիս։ Հավելենք, որ Ավո Ադամյանի կինը պարուհի է, Նարինեն շատ հաճախ նկարահանումներին Ավոյի կողքին է լինում։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։